Արդարադատության նախարարությունն առաջարկում է ԶԼՄ-ներում տեղ գտած վիրավորանք եւ զրպարտություն համարվող տեղեկությունների հեռացման գործիքակազմ ստեղծել։ Բացի այդ, առաջարկվում է վիրավորանքի եւ զրպարտության թիրախում հայտնված անձին հնարավորություն տալ պատասխանի, հերքման եւ տեղեկության հեռացման պահանջ ներկայացնել նաեւ ԶԼՄ չհանդիսացող անձին։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը բացատրում է, որպեսզի ֆիզիկական անձը պատասխանատվության ենթարկվի, պետք է նրա խոսքը տարածված լինի զանգվածային լրատվության միջոցով։ Ստացվում է, որ ֆիզիկական անձը սոցիալական ցանցում ինչ էլ որ գրի, պատասխանատվության չի կարող ենթարկվել։ Դա այսօրվա իրավիճակին այնքան էլ չի համապատասխանում, եթե պատասխանատվություն չկրի, որովհետև տեխնոլոգիաների այս սրընթաց զարգացման արդյունքում փաստորեն ստացվում է, որ սոցիալական մեդիայում մարդը կարող է ունենալ շատ մեծ լսարան, որոշ դեպքերում նույնիսկ ավելի մեծ լսարան, քան որոշ լրատվամիջոցներ, եւ ինքը այդ էջով վիրավորանք տարածի եւ պատասխանատվություն չկրի։ Վիրավորանքը կամ զրպարտությունը հեռացնելու օրենսդրական հնարավորություն առհասարակ սահմանված չէ թե ԶԼՄ-ների, թե ֆիզիկական անձանց հրապարակումների դեպքում, այսինքն սա միանգամայն նոր ինստիտուտ է։ Համաձայն նախագծի անձը կարող է պահանջել, որ հրապարակումը կամ դրա առանձին արտահայտություններ կամ բառեր հեռացվեն։ Մելիքյանի խոսքով սա բխում է համաչափության սկզբունքից, որպեսզի չստեղծվի իրավիճակ, որ մեկ բառի նախադասության պատճառով ամբողջ բովանդակությունը հեռացվի։ Անձը կունենա իրավունք կամ հերքելու, կամ պատասխանի իրավունք ստանալու, կամ հեռացնելու պահանջ ներկայացնել։ Ինչի եմ ասում կամ, որովհետև եթե դու արդեն դիմել ես հերքման համար, դու չես կարող եւ հերքումը հրապարակվել է, դու չես կարող պահանջել, որ այդ նյութը հեռացվի, այլևս չես կարող պահանջել։ Փոփոխությունների առիթը Հանրապետություն կուսակցության արդեն նախկին անդամ, այժմ Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու Արտակ Զեյնալյանի գործով ՍԴ որոշումն է։ Զեյնալյանի մտերիմներից մեկը համացանցում նրա հասցեին մեկնաբանություն է գրել, որը Զեյնալյանը համարել է զրպարտություն ու դիմել ընդհանուր իրավասության դատարան, սակայն դատարանն արձանագրել է, որ ԶԼՄ չհանդիսացող անձին զրպարտության համար պատասխանատվության ենթարկելու, այդ թվում հրապարակումը հեռացնելու գործիքակազմ չկա, եթե այն չի հրապարակվել ԶԼՄ-ում։ Զեյնալյանն էլ դիմել է Սահմանադրական դատարան։ Ժուրնալիստների միության նախագահ 168 AM կայքի գլխավոր խմբագիր Սաթիկ Սեյրանյանի դիտարկմամբ Զեյնալյանը հանրային քաղաքական գործունեությամբ է զբաղվում եւ նրա հասցեին կարող է հնչել անցանկալի խոսք, բայց դա անմիջապես օրենսդրական նախաձեռնության առիթ չպետք է դառնա։ Սա մամուլի դեմ է, սա ազատ խոսքի դեմ է, սա կարծիքի արտահայտման դեմ է, Արտակ Զեյնալյան, հարց ես ունեցել։ Ջախջախ ինչա թե վիրավորվել ես, որ այդ մարդու հետ մտերիմ ես եղել, հետո տեսեք, այդ մտերիմը ինչ որ բան է գրել, դրանից դրված օրենք, դե եկեք բոլորս բան անենք, ինչ որ բանից վիրավորվենք ու բան անենք, հա, օրենքի նախագիծ ներկայացնենք։ Օրենսդրական այս փոփոխությունները նախաձեռնվել են մի շրջանում, երբ համացանցում գռեհիկ եւ էթիկական նորմերի խախտմամբ հրապարակային խոսքի պակաս չկա։ Այսպիսի խոսքի տարածումից զերծ չեն մնում անգամ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու կինը Աննա Հակոբյանը։ Ըստ նախագծի, նախաձեռնությունը միտված է անձի պատիվն ու արժանապատվությունը հարգելուն։ Պատիվ արժանապատվություն ունեն, հա, մտել են, ասենք, թե այս երկրի խնդիրները թողած ուրիշի անկողինա, քչփոր իշ պատիվ։ Օրենքի ընդունումը կնպաստի հարգալից միջավայր ձևավորելուն, թե կդառնա լծակ լրատվամիջոցների եւ քաղաքացիների ազատ խոսքի դեմ։ Աշոտ Մելիքյանը հենց վարչապետի, կաթողիկոսի եւ այլ հոգեվորականների վերաբերյալ գրառումների օրինակն է բերում։ Վիրավորանքը ակնհայտ է եւ հասցեատերը պետք է դիմի ասի հեռացրու, շատ էլ թե ինքը վարչապետ է։ Եթե վարչապետը որոշում է, որ չի հեռացնում, ուրեմն այդ հասցեատերը այդ բառի կարող է դիմել դատարան եւ դատարանը որոշում է կայացնելու։ Եթե որոշում կայացնի, որ դա վիրավորանք է եւ պետք է հեռացնի, ուրեմն վարչապետ դա լինի, չգիտեմ, նախարար լինի կամ շարքային քաղաքացի, պարտավոր է դատարանի որոշումը իրականացնել։ Քաղաքական վերլուծաբան Երևանի մամուլի ակումբի պատվավոր նախագահ Բորիս Նավասարդյանը սակայն համոզված է, եթե միտում կա վիրավորանք եւ զրպարտություն տարածելու, դա անելու ելքը կգտնվի։ Եթե այս կամ այն լրատվամիջոցը միտումնավոր է տարածում զրպարտություն կամ վիրավորանք, ինքը կգտնի լուծումներ
ինչպես դա տարածել անկախ այդ օրենքի ընդունումից։ Այսինքն Հայաստանի Հանրապետության իրավազորությունից դուրս կլինեն բազմաթիվ հարթակներ, որտեղ կարելի է այդ նույնը կրկնել առանց որևէ պատասխանատվություն կրելու եւ հեռացման պահանջը կատարելու։ Նավասարդյանի կարծիքով այն անձինք, որոնք լրատվամիջոցների դեմ դատական հայցեր են ներկայացնում, այս դեպքում էլ կձգտեն առավելագույնին։ Եթե ընտրություն ունենան նաև պահանջել հեռացումը, նյութի ես կարծում եմ շատ դեպքերում կօգտվեն անկախ նրանից, որքանով է դա նպատակահարմար։ Սաթիկ Սեյրանյանը խնդիր է մատնանշում. հեռացման ինստիտուտի ներդրումը զրկում է տեղեկատվության հետքերով գնալու եւ ճշմարտացիությունը տապացուցելու հնարավորությունից։ Եթե ես որպես քաղաքացի ճիշտ եմ գրել այս փաստը, ես հնարավորություն չեմ ունենալու դա բացահայտելու ուղղությամբ աշխատել եւ ավելին, եթե ես չեմ վստահում Նիկոլ Փաշինյանի SMS-ով աշխատող դատական համակարգին, հատուկ են դատավորներ կան, որոնք չեն ենթարկվում իրեն։ Մնացածներին կամ այսինքն չկա անկախ դատական համակարգի մասին չկա Փաշինյանի զանգով աշխատող դատական համակարգ է։ Հիմա եթե ես վաղը ուզում եմ, օրինակ, որպես քաղաքացի վիճարկեմ սա, ներպետական ատյաններում սպառել եմ, հա, հայցերս, չեմ վստահում այս դատարանների ուժին, ես պիտի դիմեմ Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Եթե ինձ ստիպում են, որ ես հեռացնեմ այդ գրառումը, հետևաբար ես ինչի վրա պետք է հիմնվեմ։ Ես Եվրոպական դատարանում պետք է հանդես գամ։ Մինչդեռ Աշոտ Մելիքյանը կարծում է, որ դատական սխալներ եւ ոչ օբյեկտիվ մոտեցումներ արձանագրվում են նաեւ հիմա, երբ արկա է միայն հերքման եւ պատասխանի ինստիտուտը։ Շատ ավելի կարևոր է հատկապես մեր հասարակության մեջ այս անհանդուրժողականության, ատելության, հայհոյախոսության պարագայում, հատկապես սոցիալական մեդիայում, որ ամեն մի անձ պատասխանատու մոտենա այն խոսքին, որ ինքը հրապարակում է։ Եվ եթե բացահայտ հայհոյախոսություն է հրապարակում սոցիալական մեդիայի իր էջում, ապա ինքը պետք է հասկանա, որ իրեն կարող են պարտադրել այդ հայհոյախոսությունը հեռացնել։ Ընդունենք, որ դատարանի որոշմամբ սկզբնաղբյուր կայքից հեռացվել է գրառումը, իսկ ինչպես են պայքարելու այն ինֆորմացիայի դեմ, որը սկզբնաղբյուրից տարածվել է այլ աղբյուրներում։ Դու կարող ես սկզբնաղբյուրին պահանջել, որպեսզի նա հեռացնի, բայց արդեն մի հատ շլեյֆ է գնացել այդ նույն տեղեկության տարածման եւ դրան հետևող տարբեր բանավեճերի, քննարկումների եւ այդ քննարկումը շատ հեռու կարող է տարածվել, ասենք Հայաստանի Հանրապետության դատարանների իրավազորություն կամ ընդհանրապես արդարադատության համակարգի իրավազորությունից դուրս եւ հետեւել եւ ամբողջը վերացնել ուղղակի կամ հեռացնել ուղղակի անհնարին է։ Սաթիկ Սեյրանյանն էլ կանխատեսում է, որ այս օրենքը դառնալու է մարդու եւ ԶԼՄ-ների դեմ ուղղված գործիք։ Իհարկե իմ գործընկերներից կան, որ ուզում են դիրքորոշում հայտնեն այդ նախագծի հետ կապված, չգիտեմ, ստորակետը, կետը, չգիտեմ ինչ, ես ընդհանրապես համարում եմ, որ պետք է մերժել ընդհանրապես։ Այս իշխանություններին չպետք է թողնել մոտ գան ոչ միայն մեր դաշտին վերաբերող օրենսդրությանը, այլ առհասարակ որևէ օրենքի, որովհետև իրենք ոչ թե բարելավում են, իրենք ավելի վատն են դարձնում, որը աշխատումը ծառայում է իրենց անձնական նպատակներին, այսքանը վրեժխնդիր լինեն, սպառնան։ Նախագծի հանրային քննարկումն արդեն ավարտվել է։ Ներկայացվել է 3 առաջարկ, որոնք մերժվել են։